Մարդիկ Հայաստանում այսօր ավելի լավ են ապրում շուրջ 50%-ով։ Դուք համամիտ եք այս մտքի հետ։ Չէ։ Համամիտ չեմ։ Ինչո՞։ Դե 50% լավ չի ապրում, ամեն ինչը թանկացել է։ Նիկոլ Փաշինյանն է այսօր հայտարարել, որ մարդիկ Լավ են։ Հա, ինքը կարող է լավ ապրում, իր այս բանով, դիապազոնով լավ է։ Ինքը լավ է ապրում, իր մարդ որ փոխում է իր միջավայրը, չէ՞, իր շուրջը նմանատիպ, իրանք լավ են ապրում։ Բայց երբ որ ինքը ապրում էր ուրիշ միջավայրում, վատ էր, չէ՞։ Ես իրան չեմ սիրում։ Ոչ իրան, ոչ իր քաղաքականությունը եւ դեմ եմ եղել ոչ մի իր հետ կապված ակցիաների, եսի մինչերի չեմ մասնակցել։ Նիկոլ Փաշինյան, մի քիչ եղեք սթափ, ժողովրդի մասին մտածեք, կարող է մտածում եք ձեզ թվում է, բայց ես չեմ գտնում, որ դուք մտածում եք ժողովրդի մասին։ Ձեր ընտանիքի մասին եք մտածում, ձեր շրջապատի եւ այլն, դա իմ կարծիքն է։ Ոչ մի փոփոխություններ չկա։ Նայած ոնց է ալում, ում հետ ոնց ինչ ձևի է ալում։ Իմ մոտ ասենք օրինակ, ես աշխատում եմ հիմա ասենք։ Հա, լավրում ենք էլի տենց։ Անձնապես ես շատ գոհ եմ։ Տրանսպորտը, ճանապարհները, վատա, հենց առաջին ճանապարհները, տրանսպորտը ամեն քայլափողի օգտվում ենք ամեն տրանսպորտից։ Պաշտոնյաների համար ինձ թվար լավացել է կյանքը։ Ովքեր պետական աշխատանքներ կկատարեն, իրանց համար լավացում կա։ Իսկ սովորական մարդկանց համար փոփոխություն չկա, փոփոխությունը թանկացումների մեջն է, փոփոխությունը դժվարություններն է կյանքի ամենօրյա նոր անակնկալներով։ Հարգեր կավելնան, դե մենք այդ աշճանի գումար չենք վաստակում, որ չդժվարանանք հարգերը վճարելուց, նորանորություններից, տարբեր բաներ են ծանրաբեռնում են մարդու կյանքը։ Երջանիկ չեմ, առավել ևս որ պատերազմի մասնակից զավակի մայր եմ, երջանկություն չեմ տեսել։ Երեխայիս առողջություն եմ կորցրել, հայրենիքի կորուստ ենք ունեցել։ Ինչ եղսեմ, անարտարության եմ հանդիպել։ Ես բիզնեսմեն տղա եմ, իմ մոտ ամեն ինչ շատ հաջող է, ինչ Նիկոլ Փաշինյանն է եկել, ազատ ոնց ուզում եմ աշխատում, ոչ մեկ ինձ բանասող չկա։ Նորմալ պետական հարկերս վճարում եմ, իմ համար շատ լավ ապրում եմ, գերազանց, հիանալի է։ 3 ամիս Հայաստան չի, Ռուսաստանի։ Եկել եմ տենում եմ գժանոց ավելի։ Ինչն է լավացել։ Ինչն է լավացել։ Գները, փողերը, թոշակները ժողովրդի։ Կեսը սոլասման են գալի աղբանոցից են հավաքը, մեկը որ իրան լավ ազգան, հես գիտի սաղ լավ են։ Ոչ բոլորին է վերաբերվում, նամանավանդ այն դեպքում, երբ աշխատավարձները այդքան բարձր չեն, չի կարող լինել, ես կարծում եմ այդպես, համենայն դեպս մենք էլի եմ ասում, որպես օպտիմիստ հավատանք, որ պետք է շուտով ինչ-որ բանի լավ հասնենք։ Նիկոլ Փաշինյանը այսօր հայտարարել է, ուղիղ մեջբերեմ։ Մարդիկ Հայաստանում այսօր ավելի լավ են ապրում շուրջ 50%-ով։ Դուք համակարծիք եք։ Հա, հա։ Կոնկրետ ձեր կյանքում ի՞նչն է լավացել։ Ապրելակերպը հանգիստ է ապրում։ Չէ, իրոք ես դժգոհ չեմ։ Հիմա ով ինչքան դժգոհ է չգիտեմ։ Եթե ինձ ես հարցնում, ես գոհ եմ։ Կարա ավելի լավ լինի, բայց դրանց ժամանակ է։ Ճիշտ ես իր ասածներին ոչ մի բանին լուրջ չեմ վերաբերվում։ Եվ ընդհանրապես կարող է ինչ-որ մարդիկ լավ են ապրում, ինչը թեկուզ վերջի տարիներին գնաճը շատ է։ Նախկինում եթե չգիտեմ ինչ-որ X գումարով ավելի շատ քանակի ապրանքով էր դուրս գալիս խանութից, հիմա բնականաբար շատ ավելի քիչ է։ Բայց այս իրավիճակում ընդհանրապես համեմատելու բան չէ, էլի լավ ապրելը, այս տարածքային կորուստներ, Արցախի չլինել, իշխանությունների նման, չգիտեմ, շրիշակից ցածր ինչ-որ մի հատ մակարդակի վիճակ։ Իր ասածները ընդհանրապես քննարկել ես համարում եմ իշխանություն չկա, այն որ պետությունը ուղղակի երևի այն միջին աշխատողների շնորհիվ է, ասենց իներցիայով գնում է ուղղակի։ Չէ, ուղղակի Աստված են կանչում, որ մի օր արթնանանք ինքը ուղղակի չլինի։ Նիկոլ Փաշինյանի անունը իմ մոտ չտա։